Անգլերեն ունի բառերի մի խումբ, որը միշտ եզակի են. Words that are only singular. Այս բառերից է news, լուր բառը. Հայերեն մենք ունենք լուր և լուրեր տարբերակը. Անգլերենում news բառը, թեև ունի s վերջավորությունը, միշտ օգտագործվում է որպես եզակի գոյական. X վերջավորությամբ գիտությունների տարբեր ճյուղերի անուններ անվանակոչող բառերը նույնպես միայն եզակի ձև են ունենում. Օրինակ optics, օպտիկա, physics, ֆիզիկա, economics, տնտեսագիտություն, mathematics, մաթեմատիկա, phonetics, հնչյունաբանություն. Օրինակ bad news has wings. Վատ լուրը թևեր ունի։ Նույնը կարելի է նաև հոգնակիով թարգմանել։ Անկախ նրանից, թե խոսքը քանի լուրի մասին է, անգլերենում լուրեր հոգնակի չկա, կամ միայն եզակիով օգտագործվող news բառը։ Physics is a science that studies the forces of nature. Ֆիզիկան մի գիտություն է, որ ուսումնասիրում է բնության ուժերը։ Բայց երբ գիտության ճյուղեր ցույց տվող բառերը օգտագործում են այլ իմաստով, դրանք կարող են նաև հոգնակի ձև ունենալ. His mathematics are weak. Խոսքը ոչ թե մաթեմատիկա գիտության մասին է, այլ նրա ընդունակությունները մաթեմատիկայից թույլ են. Խոսքը ինչ-որ մեկի ընդունակությունների մասին է այս բնագավառում. His mathematics are weak. Եվ դա mathematics բառը օգտագործված է հոգնակի թվով. Այս դեպքում դա գիտության ճյուղ ցույց չի տալիս։ Անգլերեն ունի գոյականներ, որոնք ունեն միայն հոգնակի ձև, nouns that are only plural. Այս գոյականների առաջի խումբը գոյականներ են, որոնք միատեսակ երկու մասից բաղկացած իրեր են, օրինակ scissors, մկրատ, spectacles, ակնոց, glasses, ակնոց, tongues, ունելի, ակցան, scales, կշերք, trousers, տաբատ, jeans, ջինսի տաբատ, shorts, շորտեր, pyjamas, պիժամա, binoculars, հեռադիտակ, breeches, սա նույնպես տաբատի տեսակ է, որ մինչև ծնկներն է հասնում, bridge, pants, տաբատ, որ ավելի շատ ամերիկացիներն են օգտագործում այս ձևը։ Օրինակ, these scissors are very sharp. Այս մկրատը շատ սուր է։ His new spectacles were old-fashioned. Նրա նոր ակնոցը հնաոճ է։ Խոսքը մեկ ակնոցի մասին է, բայց օգտագործում է wear հոգնակի բայի հետ, նույնը մկրատ բառի հետ։ Եթե ուզում ենք հաշվել այս գոյականները կամ ցույց տալ նրանց մի քանիսը, օգտագործում է a pair of արտահայտությունը. A pair of scissors, մի զույգ մկրատ բառացի եթե թարգմանենք, բայց խոսքը պարզապես մեկ մկրատի մասին է։ Եթե խոսքը երկու մկրատի մասին լիներ, պետք է ասենք two pairs of scissors. Two pairs of shorts, երկու շորտեր։ Գոյականի երկրորդ խումբը, որոնք միշտ հոգնակի են, սանք տարբեր խաղերի անվանումներ են, օրինակ billiards, billiard խաղն է, dominoes, domino, cards, թղթախաղն է, drafts, շաշկի, checkers, երկու ձևով է գրվում, սա ամերիկյան անվանումն է շաշկի խաղին։ Cards are one of the oldest games. Թղթախաղը ամենահին խաղերից մեկն է։ Մեկ այլ խումբ գոյականների, որը միշտ հոգնակիով է, հավաքական գոյականներ են, օրինակ riches, հարուստները, poors, աղքատները, goods, ապրանքները, clothes, հագուստը, savings, խնայողությունները, belongings, ինչ-որ մեկին պատկանող իրերը, troops, զորքերը և այլն։
Օրինակ, most people think their savings are safe in banks. Մարդկանց մեծ մասը կարծում է, որ իրենց խնայողությունները ապահով են բանկերում։